Ազգային ժողովի հարգելի նախագահ, հարգելի խորհրդարան, ես բացառապես իրավական փաստարկների տիրույթում կմնամ, բայց մի, այսպես ասած, նկատառում ունեմ։ Ես հույս ունեմ անկեղծորեն, որ ելքի իմ գործընկերներից որոշները իրավաբանական ֆակուլտետում իրենց գիտելիքները այդուհանդերձ դասի չգալով և մեխանիկորեն ստանալով չի, որ ձեռք են բերել, որտև դասի չգալով և մեխանիկորեն ստանալով իրավաբանական ֆակուլտետում գիտելիքները ձեռք չեն բերվում։ Սա առաջինն է։ Երկրորդ նկատառումը։ Հիմա եկեք հասկանանք, ինչի մասին է խոսքը։ Եթե մենք խոսում ենք այն մասին, որ քննիչ անձնաժողով պետք է ստեղծվեր, թե ոչ, ապա քննիչ անձնաժողովն արդեն ստեղծված է, շատ ճիշտ եք, բոլորը սա չենք վիճարկում։ Պարոն Մահմուդյանը հստակ բացատրեց, ինչի է քննիչ անձնաժողովի ստեղծման ստորագրահավաքի վերտառության մեջ նշված այն հարցերը, որոնք դուք այս պահին վիճարկում եք, մի պարզ պատճառով, որտեվ երբ ստորագրահավաքը սկսվել էր և ստորագրությունները շրջանառվում էին, քրեական գործը չկար հարուցված հեռախոսային խոսակցությունների մասով, այսինքն 309-րդ հոդվածով լիազորությունների սահմանազանցումով։ Հիմա խնդիրը այդտեղ եք տեսնում, շատ լավ, ես առաջարկում եմ նախաձեռնող խմբի, ուրեմն, անդամին, իդեպ, սա միակ փաստաթուղթն է, որը ստորագրվելու է և որի վերտառությունը լինելու է քննարկման առարկա։ Հետևաբար առաջարկում եմ հետևյալը. ազգային ժողովի որոշումը արդարադատության իրականացմանը խոչընդոտելու, արդարադատականության իրավունքի և հեռախոսային խոսակցությունների գաղտնիությունը խախտելու փաստերի առնչությամբ մարդու իրավունքների պաշտպանության մակարդակը, երկրում մարդու իրավունքների պաշտպանության մակարդակը քննության առարկա դարձնելու նպատակով։ Հիմա բացատրեմ ինչու։ Առաջինը այն հարցի պատասխանը, թե ինչու գլոբալ, որովհետև քննության առարկա ենք դարձնում երկրում մարդու իրավունքների պաշտպանության մակարդակը, իսկ առիթը եղել է երկուսի խոսակցությունը, բայց այդ երկուսի խոսակցության մեջ դերակատարներ են 4-ը և առնվազն երկուսի մասով հարուցված չի քրեական գործ, արդարադատության իրականացմանը խոչընդոտելու մասով 332-ով։ Եվ հետևաբար այդ հոդվածը չի դառնում քննության առարկա, չեն կարող հանդիսանալ նախաքննության կամ դատավարության որևէ այլ փուլում գտնվող հարցերը։ 23-րդ հոդվածի 2-րդ մասի ձևակերպումից դուրս է արդարադատության իրականացմանը խոչընդոտելու հատվածը։ Մյուս մասով հեռախոսային խոսակցությունների խնդրեմ ձեր փաստարկները ինձ համար անձամբ ընդունելի են, առաջարկությունը ներկայացրեցի, կարծում եմ նախաձեռնող խմբի անդամը սա կընդունի և կհստակեցվի, որպեսզի ձեր մտահոգությունները փառատվեն։ Շնորհակալություն։